Ավետ Բարսեղյանը թերթ կետեմ լայֆի լայֆրումի շրջանակներում խոսել է առաջին անգամ հոր կորստի մասին։ Ավետի խոսքով ինքը կյանքում շատ հարվածներ է ստացել։ Նա խոստովանել է, որ իր կյանքի առաջին մեծ ցնցումը հոր կորուստն էր։ Վերջինս մահացել էր, երբ Ավետը ընդամենը 15 տարեկան էր։ Իդեպ Ավետի ծնողներն ամուսնալուծված էին։ Ավետի խոսքով հետագայում էլ է ունեցել ծանր կորուստներ, օրինակ եղբոր Վարդուհի Վարդանյանի, Հայկոյի մահերը, բայց առաջին երկրաշարժը հոր հետ էր կապված։ Նա ինձ հետ այդ շրջանում էր պետք, հենց պետք էր, երկար ժամանակ չէի կարողանում ներել նրան, կռիվ ունեի թե նրա, թե Աստծո հետ։ Միայն վերջերս եմ կարողացել ներել նրան, պատմել է Ավետը։ Նա խոսել է նաև հոր էքստրասենս հատկությունների մասին, որոնք ինքը ժառանգել է։ Ըստ Ավետի, հայրը կարողանում էր կանգնեցնել իր սիրտը, հենց այդ պատճառով էր, երբ մահացել էր, չէին հավատում, որ նա այլևս չկա։